մեր համար դա ողբերգություն է, մեր համար անընդունելի է։ Այդ ուղղությամբ մենք աշխատանք ցարականության ինքերը ուրեմն գտնվում են ինձ մոտ, ես համապատասխան եզրակացություն կամ։ Եվ ես կիմանամ այդ եզրակացությունը։ Եզրակացությունը կարող է, երբ որ ես որոշում եմ ընդունել դեպքը։ Բարո նախարար, ինչքան պիտի դեր սпасեմ։ 10 տարի էլ ես սпасեմ դեկին անաշխի նման, որի մեր երկու վրայից սպանությունից հետո գոնե այդ ինքնասպանության այդ փաթաթումը, որ փաթաթում են երկու սպասին հանեն։ Քրեական գործը հարուցված, քրեական գործի շրջանակներում համապատասխան իրավապահման աշխատում։ Իրանց ուզած ձևով են աշխատում, ոնց որ իրանք են սրիկաներին վերելիքան հետքերը կա քրեական գործ։ Վճռաբեկ դատարանը երկու որոշում ուներ, որ դիտավորությունը իմ հետ հարցրեք, եկեք նախարար, եկեք նախարար, եկեք նախարար, եկեք նախարար, ես հավատում էի, որ դուք ամեն ինչ կանեք, որ այս իշխանությունը բացահայտեք, ես ուզում եմ, որ դուք բռնեք այս ճնշեք, խեղդեք դրանց, որ դրանք բացահայտեն մեղավորների վերիկա դրանց։ Եղել եք։ Ճողովրել եմ մտել եմ, այո։ Կրվով դավով եմ մտել, դուք շատ լավ պիտի հիշեք։ Կա որևիցե մեկը, որ ուզի պաշտպանության նախարարի մտնի, մոտ հերթագրվի և չմտնի։ Պետ չի այստեղ այդպիսի բառեր ասել։ Խնդրում եմ ինձ ստախոզմի համար եք, ես այնիչ պետքա այն եմ ասում, իսկ թույլ չեն տվել, ես գրավոր դիմել եմ։ Ինձ եք ստախոզմի համար եք ստեղ։ Ես ձեզ չստախոզմ։ Ես եկել եմ ձեզ հանձնել։ Այն անազգանություն է, ես ոչ որ ինչ են թույլ տվել։ Իրանց հարցը։ Պարոն Օհանյանը միշտ ընդունել այդ։ Միգուցե չի հասել իր։ Իրանց հարցը։ Բայց միշտ ձեր անուն ազգանունը։ Սուսանա Գալստյան։ Իմ մոտ հերթագրվող յուրաքանչյուր ազնվորություն 1-1.5 ամսվա ընթացքում լինում է ինձ մոտ։ Եթե ես ձեզ չեմ ընդունել, ես չեմ հիշում ձեր տվյալները, եթե չեմ ընդունել, դա նշանակում է ուրեմն պետ չի եղել։ Ոչ թե դուք չեք ինձ ընդհանրապես պատասխան չի եկել, որ բոլորը գնամ, երբ որ դուք տեղում եք ընդունել չափը։ Ձեզ անձամբ ընդունեմ, հաջորդ 3-7 օրը ես ձեզ կընդունեմ։ Տվյալ պահին եղել է առողջ վիճակում։ Իրեն նույնիսկ ընտրել են, որպեսզի ինքը սերժանտական ուրեմն կուրսեր անցնի և դառնա ջոկի հրամանատար, ինքը հաշվառված է եղել մեր զինված ուժերի տվյալ զորամասում լավագույն ծառայողների շարքում, նա հանկարծամանա եղել։ Բանակում վիրահատություն չի տարել։ Ինչ կարող են ընդանել։ Բանակում փոքր վիրահատություն ինքը տարել է, որից հետո ինքը առողջ վիճակում է։ Անուսերի հետ կապ։ Հիմա ես չեմ կարելիս։ Պարոն Օհանյան, դա չի խոսում նրա մասին, որ ոչ առողջ զինվորներին վիրակոչում բանակ։ Գոյություն ունի բժշկական հանրապետական հանձնաժողով, որի աշխատանքը շատ խիստ վերահսկողության տակ է և իմ կողմից, և առողջապահության նախարարի կողմից, և նաև հանրապետության իրավապահ մարմինների կողմից։ Բազմաթիվ անգամ մենք իրականացրել ենք համատեղ միջոցառումներ և եթե եղել են ինչ-որ բացթողումներ, ապա այդ բացթողումների շրջանակներում մենք համապատասխան քայլեր ենք իրականացրել։ Երաստիճան բուժ զննում են անցնում մեր զինծառայողները, որի մասին իհարկե ես կխոսեմ ապագա զորակոչի ընթացքում, և բուժ զննումը անցնում են առաջին հերթին իրենց մշտական տեղակայման վայրերում, ուրեմն մարզային զինկոմիսարիատներում, ուրեմն հանրապետական բժշկական հանձնաժողովում և նաև մեր հավաքակայանում գոյություն ունեցող ուրեմն հավաքակայանի բժշկական հանձնաժողովում։ Դա դեռ քիչ չէ, նաև վերահսկողություն է իրականացնում մեր կենտրոնական ռազմաբժշկական հանձնաժողովում։ Դրա մասին ես կասեմ, շնորհակալություն։